պահպանեն կոռեկտություն, չխառնվեն մեկը մեկի հարցերին։ Այդ չկարացավ մերժի, չկարացավ կուլտա հանդուրժի Պուտինը, ու ցավոք սրտի ունեցանք 2020 թվականին պատերազմ, որը պլանավորվում էր հենց այդ 18-ից սկսած։ Բարի երեկո, ընկերներ ջան, մի փոքր սպասենք մեր մյուս ընկերներն էլ միանան։ Այսօր շատ կարևոր եթեր ա լինելու, մաքսիմալ ցանկալի ա որ կիսվեք, շատ կարևոր, հուսով եմ իմ ասելիքը շատ ընկալելի կլինի ձեր համար ու կանեք հետևություններ։ Թեման այսօրվա հիշացնեմ, որ լինելու է խաղաղության պայմանագիրը, դրա հետ կապված մի քանի շատ կարևոր հարցեր էլ։ Թեման այնքան ծավալուն է, ժողովուրդ ջան, որ հյուր չեմ կանչել, կփորձեմ ես ինքս մաքսիմալ ասեմ այն ամենակարևորը, ինչ որ կա։ Եթե բաց թողեմ ինչ որ բաներ, պոստերի մակարդակով կլրացվի հաստատ։ Մի քիչ սպասենք, մեր ընկերները միանան։ Բարի երեկո, ընկերներ ջան, նոր միացած ընկերներ ջան, կիսվեք մաքսիմալ։ Լավ, երևի թե սկսենք, երևի թե սկսենք, ընթացքում կմիանան, հետո ես վստահ եմ, որ դիտողականության հետ կապված խնդիրներ չի լինի, հազարավոր մարդիկ կնայեն։ Մի անգամ ևս բարի երեկո, ընկերներ ջան, շատ ուրախ եմ, որ երկարատև դադարից հետո այս ֆորմատով էլի հանդիպեցինք։ Ստեղծված իրավիճակում ես շատ կարևոր կթա այս ֆորմատով ձեր հետ անկեղծ զրույց ունենալը։ Խոսքս վերաբերվելու է հիմնականում վերաբերվելու է ընկերներիս, վերաբերվելու է գաղափարակից հեղափոխականներին, ովքեր 18-ից մինչև այժմ ու հետո էլ անցնելու են շատ բարդ ճանապարհ, ու հուսով եմ, որ պատվով կանցնենք, ինչքան էլ ցնցումներ լինեն, մենք մնանք ստաբիլ, հաստատակամ։ Ուրեմն, նախ ուզում եմ բացումն անել հետևյալ տողերով. հայրենիքը ապրում է հայրենասիրությամբ և կործանվում դրա պակասից, Նժդեհի հայտնի խոսքերից, արդիական։ Ընկերներ ջան, ես ուզում եմ նախ առաջինը հիշացնել, որ հոկտեմբերի 7-ին մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի մասնակցելու ԱՊՀ երկրների ժողովին։ Հիշացնեմ, որ այդ օրը Պուտինի ծնունդն է, փաստորեն մի քայլով մերժեց թե Պուտինին, թե
ԱՊՀ դիկտատորներին, երկրները ներկայացնող դիկտատորներին, ասեմ, սկզբից էլ ասեմ, որ մտավախություն, մտահոգություն ունեցող ընկերներին, որ պարոն Փաշինյանը չի շնորհավորական ուղերձի հետ կապված լինելու է ֆիկտիվ, բայց պարոն Փաշինյանը չի պատկերացնում այլևս մեր համագործակցությունը Սպիտակ թուրքի հետ, ինչը շատ ողջունելի է։ Մի քանի օր առաջ համացանցում հերթական խուճապը փորձեցին տարածեն որոշ շրջանակներ, ինչ այդ խայծը կուլ տվեցին ցավոք սրտի իմ ընկերներից ոմանք, հա, խոսքը վերաբերվում է Պուտինին, հա, ամսի 30-ին պլանավորվում էր, որ ռազմական դրություն մտցներ ու դիմեր ՀԱՊԿ-ին։ Ես չգիտեմ, երբ Պուտինը այդ քայլը կանի, բայց վստահ եմ, ավելի քան վստահ եմ, որ մեր վարչապետը զոր չի ուղարկի թշնամիներին, հարազատ թշնամի կոչվածներին։ Եթե դուք լսել եք պարոն Փաշինյանի, նախ ասեմ, ասուլիսի հետ կապված, վերջ ասուլիսի հետ կապված, որ ֆանտաստիկ ելույթ էր, ընդ եթե ուշադիր ֆիքսել եք այդ մեսիջը ուղված Պուտինին, մարդը բարձ հասկացրեց, որ մենք ունենք չլուծված հակամարտություն, ու կարևոր չէ, որ հիմա փխրուն հրադադար է հաստատված, կարան եւ մի տարի, 3 տարի չկրակեն, բայց կոնֆլիկտը դրանից լուծված համար էլ չի կարելի։ Ուստի բոլոր են մարդիկ, ովքեր մտավախություն են հայտնում, թե զոր կտա, ես կանեն կանի, այդ մտավախությունները անտեղի են, խորը շունչ քաշեք, հանգստացեք, որտեղ պարոն Փաշինյանը ներկայացնում է պետության շահերը։ Հիմա անցնենք հաջորդ հարցին։ Մինչև անցնելը ես մի կարևոր բանն եմ ասեմ։ Նախ, Ռուսաստանը մեզ ընդհանրապես դաշնակից բարեկամ չի եղել, ոչ թե միայն այս վերջի 30 ու ավել տարիների ընթացքում, այլ իր պատմության ողջ ընթացքում չի ցուցաբերել այն օժանդակությունը, այն օգնությունը, որը ակնկալվում է սովորական ադեկվատ դաշնակցից։ Մանավանդ հիմա այս իրավիճակում, երբ որ մեր ընտրությունը արդեն ՀԱՊԿ արևմուտք ակնհայտ է, Պուտինը ավելի է, սենց ասած, վառված մեզանից, այդ գալիս է նրանից, որ դեռևս 2018 թվականին, երբ որ պարոն Փաշինյանը ընտրվեց երկրի ղեկավար, առաջին իսկ հանդիպան ժամանակ շեշտեց երկու երկրների սուվերենության հարցը, որ որևէ կողմ չմիջամտի ներքին հարցերին, շատ կարևոր, երկրի համար կարևոր հարցերում։